Մարտունու պոլիկլինիկաները այսօր սովորականից ավելի մարդաշատ էր եւ պատճառը Երևանի ծրավիրած մասնակիցների մոտ անվճար հետազոտվելն էր։ ՀԿ հիմնադրման 20-ամյակի կապակցությամբ մարզերում առողջապահական բարեգործական ծրագրեր են անցկացում։ Ակցիան նպատակ ունի հնարավորություն ձեռնել մարզերի բնակչությանը այլ ավելի որակյալ եւ մասնագիտական ուսումնություն ստանալ։ Բժիշկներն արդեն եղան Արագածոտնու, Արմավիրի, Արարատի, Շիրակի, իսկ այժմ նաեւ Գեղարքունիքի մարզերում։ Ակցիայի շրջանակներում բժիշկների խմբերը եղան Մարտունու առողջապահական մի շարք հաստատություններում։ Պարզ դարձավ, որ մինչ ակցիայի կազմակերպումը ՀԿ-ում ուսումնասիրել են մարզի առողջ ճապական ոլորտի խնդիրներն ու պարսել, որ մասնագետների բաց կա։ ՀԿ գործադիր մարմնի անդամ Դերենիկ Դումանյանն նշում է, որ այս պահին շուրջ 33 մասնագետներ աշխատում են Մարտունու պոլիկլինիկաներում։ Դերենիկ Դումանյանի խոսքով, եթե կլինեն հիվանդներ, որոնք հետագա բուժման կարիք ունենան կամ էլ վիրահատության, ապա կխնդիրը կկարգավորվի։ Բոլոր 5 բնակավայրերում Ճամբարակ, Վարդենիս, Մարտունի, Կամո եւ Սևան քաղաքներում իրականացվում են բազդրների օրեր։ Տարբեր բնակավայրերում տարբեր մասնագետներ են գնացել։ Օրինակ, մյուս բնակավայրում ավելի շատ պահանջարկ է եղել ուրոլոգների, մանկական նյարդաբանների, որոշ տեղերում կարիք է եղել հոգեբուժների, որոշ տեղերում կարիք է եղել էնդոկրինոլոգների։ Իսկ ՀԿ անդամ Հովանես Սահակյանն ասաց, որ այցելության արդյունքները կամ փոփեն երեկոյան եւ արդեն ուր երկու շաբթի պարզ կլինի, թե հետազոտվածներից քանիս է հետագա բուժման կարիք ունի։ Իսկ հետո ավելացրեց, որ նման միջոցառումները առաջիկայում կանցկացվեն նաեւ մայրաքաղաքում եւ Արցախում։ Ցանկանայի նշել, որ հանրապետական կուսակցությունը այս ակցիայի շրջանակներում կազմակերպելով նմանատիպ ակցիա, մենք ոչ միայն իրականացնում ենք անվճար բուժ օգնություն, այլ նաեւ ուսումնասիրելով բուժ հաստատությունների թե մասնագիտական թե տեխնիկական խնդիրները, նաև փորձում ենք, որպեսզի հետագայում դրանց լուծումները գտնենք եւ տանք լուծում։ Հիմի նորից բադ եմ զգացել ինձ, որ մասնագետ եկել է, ես էլ խնդրում անոթների խցանումը, սրդի վիրահատությունից հետո տվել է անոթների խցանումը։ Ինձ ճշմում ունեմ սրդի հետ կապված բանը, բայց հուսով ենք, որ այս միջոցառումը լավ բնույթ կկրի եւ հետագայի մարդկանց հոգսերը թեթեվացնի։ Շնորհակալ ենք հանրապետական կուսակցությանը։ Անի Մարկոսյան, Ավետիս Տավյան, Գեղարքունիքի մարզ, Սլաքեմ։